Քանուր փակել ենք միայն առաքմած առայցում ենք իրականացրել։ Այսօր եք փակել թե արդեն քան։ Չէ, արդեն 3 միջև դաժե ժամը 6-ին մտնել է արդեն առավոտվա հորդորից պարզեր, ասեմ ձեզ առանձնապես արդեն չեն էլ գալի նստելու վրա, այնեցով մի շաբաթ այդ տենդենսը գնա։ Շաբաթ դատարկել։ Նա այսօրվանից առաքմա վրա ենք աշխատում իհարկե ցույցը։ Անպատվերներ ո՞նց են։ Գիտեք, կա իհարկե, բայց ասենք թե որ վերեսացում քու նախկին շրջանառության անհամեմատելի ցածր, հա։ Շատ էր հատացել վիճակը։